Bari futbol özetlerimi artık anlayışla yavaşlar mı kanak futbolların challenge. Rabona. Ben hiç kınatsın kastan gidin. Adı nedir? Barta gibi kimali ki? Adı mı? Belki bu. Çoğumuz can. Yes, kamer. Bir peki. Mek harbatsor. Kamer mek harbatsor. Kraven. Zah tangi. Yep, aç tangi. Genetik testler. İki çerre. Չեք կարող։ Ուրեմն ձեզ հայր մեկ բան։ Ոտքը դրեք այստեղ, շատ ու կարենք անում։ Այստեղ ու անեք։ Ձեզ մա չգիտեմ, լավ ստացի ձեր գնդակը, բայց մեր գնդակը միշտ ստացած է։ Եվ հիմա կփորձենք այն իսկոնների մոտից անել ուտար և դարպասը գրավենք։ Գնանք, գնանք։ Չեմ այնտեղ, բարարդակր մեկ կալիքին, դրեք լայք, դպեստվեք հաջորդակա, հաջողություն։